Լինում է չի լինում Mimi Jean վիճակագրական հայ մարդ է լինում, այս մարդը ծանր ճակատագիր է ունենում։ Ողջ խնդիրը լինում է այն, որ կյանքի տարբեր ժամանակահատվածներում մոտ 10 տարին մեկ փոխում են ապրելու կանոնները, որոնք ձևակերպում են որպես իրավունքներ ու պարտականություններ։ Ընդ որում հատկանշական է այն, որ ինչքան խառնվում է իրավիճակը, այնքան առաջին հայացքից իրավունքները շատանում են կամ ավելի ճիշտ ավելի շատ են սկսում խոսել իրավունքներից։ Ո՞վ է քեզ իրավունք տվել։ Ու այս նախադասությունից հետո էլ խորանալ չարժի էլ, թե որ կոնկրետ իրավունքի մասին է խոսքը, դրան կամ մի ստանդարտ պատասխան։ Հայվան, իրավունքը մարդը ինքը կարող է միայն իրեն տալ և ուրիշ ոչ ոք։ Իրավունքների և պարտականությունների ընկալման առաջին փուլից, այսինքն այն ժամանակվանից, երբ մեր հերոսը սովորում էր դպրոցում, թեև ընդունված չէր բարձրաձայնել իրավունքների մասին, սակայն չափազանց տարածված էր պարտականություններից խուսափելը, ինչը դպրոցական տարիներին դրսևորվում էր դաշտ չսովորելով։ Կարմի տարածված պատկերացում, որ առույգ ուժեղ և իրատես աշակերտները չպետք է գերազանցիկ լինեն, քանի որ միայն միամիտներն են իրենց պարտականությունները կատարում, և հակառակը, իրենց աշակերտական պարտականությունները ները հրաշալի անողները մի քիչ ոչ ադեկվատ երեխաներ են։ Համաչելով պետք է ասեմ, այո։ Բոլոր 10 տարիները, հետո բոլոր համասարանի 5 տարիները, չգիտեմ, ինչ ոսկե մեդալ, հետո Լենինյան թոշակառու։ Հասարակությունը, որտեղ մեր միջին վիճակագրական հերոսը ձևավորվել էր եւ ապրում էր, չուներ իրավունքների ու պատասխանատվության հստակ ավանդույթներ։ Կանոններ սահմանող մյուս ունիվերսալ համակարգը, օրենքները եւս ամուր հիմքեր չուներ։ Դարեր շարունակ օրենքը եղել էր օտարինը եւ գուցե դա էր պատճառը, որ ապրիորի ընդունված էր, որ ինքնին օրենքը չէր կարող լավ բան լինել եւ առույգ աչքաբաց ու իրատես մարդկանց համար կենսունակության ցուցիչի պես մի բան էր օրենքը շրջանցելը։ Ավելին, նույնիսկ արվեստը մարդկանց համադրում էր օրենքների դեմ։ Օրենքներից ոգնած այս դժբախտ տանասունը մահվան վախն աչկերում հոգևարք է ապրում։ Ո աշխարհ, դու ինչու ծնեցիր մարդկային այս նախիրը, որ հիմա վավաշոտ պտությամբ բազմանում է օրենքները, ակել են դռները բոլոր։ Հակառակ պատասխանատվությունից ու պարտականություններից խուսափելուն և հնարավորինս շատ օրենքներից օգտվելուն զուգահեռ մեր հերոսն աղոթ հիշում էր, որ եղել էր մի ժամանակ, երբ այդ երկուսը բնականորեն միաձուլված էին, այդ ժամանակների խզումն այնքան խորն էր, որ անցյալն առասպելի պես էր հնչում։ Պապը տունը պահելու մասին էլ չէր մտածում, նա էությունն էր, նա պիտի աշխատեր, հանկարծ ծնները որ ծալվում են ամաչում։ Եվ ամաչ է, հա։ Ամաչ, ոչ միայն ամաչում է, իմ մի օր էլ, երբ հանկարծ ծալվել են ծնկները, զարմանքից քարացել ամոթի չիկնելի, ոնց թե ինքը չպիտի աշխատի, դա նրա էությունն էր։ Որքան ժամանակն անցնում էր, այնքան իրավունքների մասին ավելի շատ էին բարձրաձայնում։ Իրավունքներից խոսում էին բոլորը, եւ նրանք, որոնք չունեին, եւ նրանք, որոնք ունեցել էին ու հետո փորձում էին խուսափել պատասխանատվությունից, եւ նույնիսկ նրանք, որոնք ունեին եւ լիարժեքորեն օգտվում էին այդ իրավունքներից։ Մի այնպիսի մտայնություն կար, որ որքան շատ լինեն հացն ու իրավունքները, այնքան ավելի բարձր կլինի երկրի պատիվը։ Պարտականություններից բնականաբար ոչ ոք չէր խոսում։ Սրան գումարվում էր մի իդեա ֆիքս, որ ուժն է ծնում իրավունքը, եւ դառնում էր, որ թույլերը իրավունքներ չպետք կունենան։ Որևէ երկրում, եթե ունևոր երկրի, հեղինակավոր երկրի պատկերացում պետք է ձևավորվի, առաջին հերթին այդ երկրի ժողովրդին, հանրությանը պետք է տալ երկու բան՝ հաց և իրավունք։ Մնացածը ժողովուրդը կանի։ Ամենից մանր հարցերից, փողոցի մաքրությունից մինչև երկրի քաղաքական կյանքին մասնակցությունը միջին վիճակագրական մեր հերոսի համար մեկ ամբողջական իրավունքի շղթա է։ Օրինակ, եթե նրան հարցնեիք, թե ինչու է կերտոտում միջավայրը կամ ինչու են երեխաներն անդաստիրակ, մեր հերոսը կպատասխաներ, որ դրանք իր իրավունքներն են եւ ոչ ոք իրավունք չունի իրենք քննադատելու։ Բնականաբար պատասխանատվության ու պարտականությունների մասին խոսք լինել չէր կարող։ Քվիարկությունը միայն իրավունք չէ, այլ նաեւ պարտականություն։ Եվ նրանք, ովքեր ասենք պասիվ են, նշանակում է ցանկություն չունեն ինչ-որ փոփոխություն տեսնելու այս քաղաքում։ Այնինչ իրական կյանքում ոչ վերացական իրավաբանական ձևակերպումներում միշտ էլ իրավունքները ենթադրում են պատասխանատվություն եւ պարտականություններ, եւ եթե երկրորդը չկա, նշանակում է առաջինն էլ մտածածին է։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։